Հարգելի բարեկամ, Ալիևին բանը խոստացել, ինչ են խոստացել։ Ով է Ալիևին խոստացել, որ հունիսի 30-ին ստորագրվելու է այդ փաստաթուղթը։ Հայաստանում 10 օր անց տեղի կունենա արտահերթ ընտրության քվեարկությունը, եւ շատերը այն համոզման են, որ ոչ մեկին չի հաջողվի հավաքել 51% ձայն կառավարություն կազմելու համար։ Տարբերակները իհարկե չեն բացառվում։ Քաղաքական դաշտի մեծամասնությունը հաշվում է կամ կոալիցիաների կամ ընտրության երկրորդ փուլին։ Այս ֆոնին ավելի հաճախ են դարձել խոսակցությունները, որ արտահերթ ընտրությունները կարող են խորացնել անիշխանությունը ու քաոսը երկրում, այդ թվում չբացառելով հետ ընտրական բախումները։ Արտահերթ ընտրությունը կապված է Հայաստանի հանդեպ կիրառվող Մոսկվայի ծրագրերի հետ և ըստ էության բխում է դրանցից։ Ընտրությունից առաջ բացահայտվեց երակող նոր փաստաթուղթը սահմանազատման ու սահմանագծման վերաբերյալ, որը անկայունության նոր ալիք առաջացրեց Հայաստանում։ Այն գնահատվեց որպես պատերազմի արդյունքների ճանաչման ու Արցախի խնդրի փակման փաստաթուղթ։ Կրեմլի սլիվից հետո Ալիևը հայտարարեց, որ փաստաթուղթը կստորագրվի հունիսի 30-ին, իդեպ սպառնալով Հայաստանում հետ ընտրական բախումներով։ Մոսկվա-Բաքու տանդեմում Ալիևը վաղուց ստանձնել է Կրեմլի հատկապես կեղտոտ գործերով խոսնակի դերը։ Այս ֆոնին ավելորդ չէ հարցը, թե ով է Ալիևին խոստացել, որ հունիսի 30-ին ստորագրվելու է այդ փաստաթուղթը։ Այս հարցում Հայաստանում քչից շատից կոնսենսուս կա, քաղաքական ուժերը դեմ են արտահայտվում այդ փաստաթղթի ստորագրման։ Նիկոլ Փաշինյանը հայտարել է, որ գերիների հարցը ցանկանում են օգտագործել Հայաստանին անհամաչափ զիջումներ պարտադրելու համար։ Իր հերթին Ռոբերտ Քոչարյանը ասել է, որ ադրբեջանական կողմը ճնշում կգործադրի, սակայն չի հասցնի ստանալ մինչև հունիսի 20-ը, չի ստանա նաև հունիսի 20-ից հետո։ Ընտրության մասնակից մի շարք ուժեր չեն բացառում դրսից հետընտրական բախումների հրահրումը։ Նրանք կոչ են անում չանցնել ինքնապահպանման պետական վնասդի սահմանները։ Մոսկվայի ու Անկարայի ագրեսիվությունը ու շտապողականությունը պայմանավորված է միջազգային հանրության կողմից ռուս-թուրքական համաձայնությունները չընդունելու հանգամանքով։ Հայաստանը կարող է ձևավորել այնպիսի խորհրդարան, որ կդիմադրի ռուս-թուրքական տանդեմի պարտադրանքներին։ Բարևաբար, ես Ստեփան Մ. Սաֆարյան, այս դաշինքի անդամներից մեկը։ Շնորհակալություն։ Այս քաղաքում շատ եմ եղել, շատ ընտրարշավների, եւ թերևս 2018 թվականի հեղափոխությունից հետո քաղաքականություն վերադառնալու այս մեր կոլեկտիվ հայտի պայմաններում մեծագույն ուրախություն է առանձնազրույցներում տեսնել, թե որքան են մարդիկ գնահատում ձեռք բերված ազատությունը։ Մենք դա տեսնում ենք Հայրապետչյան ամենահեռավոր գյուղից մինչև ցանկացած քաղաք։ Մենք դա տեսանք այսօր Արտաշատում, Տափերականում, տեսնում ենք այստեղ, և եթե արձանագրում ենք, որ 2018 թվականը ճանապարհեց, ոչ թե 2018 թվականին ժողովուրդը ճանապարհեց Հայաստանի անցյալին, ապա այսօր 2021 թվականին մենք կանգնած ենք երկու կարևոր առանցքային խնդիր լուծելու առջև։ Առաջինը՝ թույլ չտալ մեզ հետապնդող անցյալի վերադարձը, և երկրորդը՝ մեզ մոտեցնել Հայաստանի հեռանկարը։ Իսկ այստեղ ներկա, և հավատացում եմ ձեզ, սա ամբողջ կազմը չէ մեր, մեկը մեկից կայացած, մեկը մեկից ուրեմն բանիմաց կադրերով, մասնագետներով համալրված այս դաշինքը, ձևակերպել է այդ հեռանկարը, և այստեղ մի քանի խոսք ուղակի ասելու եմ, օգտագործելով հնարավորությունը Հայաստանի համաչափ զարգացման և մեր ծրագրում դրա մասին։ Ուրախալի է իհարկե տեսնել, որ հենց մեր այցելության ժամանակ Արարատում մեր երիտասարդ բալիկները ֆիլմ են դիտում, երիտասարդ դերասանները մեր շատ հայտնի նրանց վարպետներից են, նրանց կյանքի ճանապարհ դնողներից են, բայց Հայաստանը
համաչափ չէ։ Հայաստանում արագությունները, կյանքի արագությունները բոլոր մարզերում նույնը չէ։ Հայաստանում բնակավայրեր կա, որտեղ կարելի է ցավով արձանագրել ու կարծես թե կյանքը մերցրել են։ Հայաստանի հանրապետության սահմանադրության առաջին հոդվածը եւ մնացած հոդվածները Քույրը Սեդան այսօր հիշեցնում էր, որ Ռոբերտ Քոչյանը այդպես էլ իր պաշտոնավարման 10 տարիների ընթացքում չի հասկացել երկրորդից մինչև 5-րդ հոդվածները եւ դա արձանագրվել է Սահմանական դատարանի ամենաբարձրագույն մակարդակով, մեզ հայտնի որոշմամբ գրել են Ռոբերտ Քոչյանը, իզորու չէր հասկանալ իր գործողության հետևանքները, որովհետեւ որոշակի չեն եղել այդ հոդվածները, բայց նա առաջին հոդվածն էլ չի հասկացել։ Եվ ոչ միայն նա, այլ նրա հաջորդները, որովհետև Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն իրավական, ոչ միայն ժողովրդավարական, ոչ միայն անկախ պետություն պիտի լիներ, այլ նաև սոցիալական պետություն։ Իսկ այդ սոցիալական պետությունը պիտի բացառեր սոցիալական բևեռացումը, որը ստեղծվեց և որը գալիս ենք վերացնելու։ Հայաստանը այսօր ծայրահեղ աղքատություն ունենալու շռայլությունը չպիտի ունենա։ 30 տարի անց Հայաստանում չպիտի լիներ աղքատ մարդ։ Հայաստանի սոցիալական պետություն լինելու հանգամանքը պիտի թույլ չտար, որ ունեցվածքը կենտրոնանար մի խումբ ընտանիքների, մի քանի տասնյակ ընտանիքների ձեռքում եւ մնացածը հարստահարվեին այն աստիճան, որ մահու չափ այսօր փողոցներում վախենային կամ հայհոյեին, ուրեմն նախկինների վերադարձը։ Այսօր համատարած Արարատի փողոցներում, Մարտաշատի փողոցներում մեզ ասում են՝ դուք ով եք, հոգեչարանական չեք։ Ինչքան պիտի զզվանքը, ատելությունը Հայաստանի անցյալից այնքան մեծ լինի, որ նույնիսկ չճանաչելով, թե որ ուժն է ընդրապայքար բանանում, նախընտրական ծրագիրը վերցնեն միայն այն բանի հավաստիացումից, այն հավաստիացումից հետո, եւ որ համոզվեն, որ դու նախկիններից չես։ Հայաստանի ռեգիոնալ քաղաքները պիտի նույն չափ զարգացած լինեն, որքան Երևանը, եւ որքան Երևանի կենտրոնը։ Ծայրամաս կենտրոն այդ անհամաչափությունը չպիտի լինի։ Սահմանից քաղաք, սահմանից կենտրոն եւ գյուղից քաղաք, այդ տարբերությունները չպիտի լինեն, եւ հենց դրան է նվիրված սոցիալական տնտեսական նոր կարգի վերաբերյալ մեր ծրագրի դրույթները։ Այն սոցիալական համերաշխության մասին է, բայց այդ համերաշխությունը այո պիտի լինի անցումային արդարադատության եղանակով եւ ոչ ամենևին գողերի ու թալանչիների հետ միասնական մեկ բրունտ լինելու տեսքով։ Հայաստանի անցալից եւ ապագայից կողոպտած վայո պիտի վերադարձվի։ Եվ դա պիտի արվի անկախ դատական համակարգով, որի ծրագրի մասին խոսվեց։ Հայաստանի մարզերում մշակութային կյանքը պետք է եռա։ Հայաստանի մարզերում մարդիկ չպիտի մտածեն քաղաքի հիվանդանելու մասին, որովհետև քաղաքի հիվանդանոցներում լավ են բուժում, իսկ մարզային հիվանդանոցներում ոչ։ Հայաստանի մարզերը պիտի հագեցած լինեն ամեն ինչով, ոչ պակասչապով, քան մայրաքաղաքը եւ Երևանը։ Առողջապահության ապահովագրություն, առողջության ապահովագրություն, առավելագույն ծածկույթ։ Այո, հարուստները պիտի վճարեն աղքատների բուժման համար, այո, առողջները պիտի վճարեն հիվանդների բուժման համար, այդ սկզբունքը պիտի ընկած լինի մեր հասարակության, համերաշխության եւ առողջության ապահովագրության հիմքում։ Գյուղատնտեսության ապահովագրություն, լոգիստիկ կենտրոնների ստեղծում մարզերում, որպեսի արտահանման խնդիրները չլինեն անհատական դժվարության հարց, անհատական ջանքի հարց։ Մարդիկ պիտի զգան իրենց կողքը պետությանը, պետության մշակութային քաղաքականությանը, պետության սոցիալական քաղաքականությանը։ Բնակարանային ապահովման ծրագրերը երիտասարդների համար պիտի այո սկսվի նաև մարզերում։ Մարդիկ, երիտասարդները պիտի ընտանիքներ կազմեն այստեղ, վստահ լինելով, որ տուն են ունենալու, օջախ են ստեղծելու, ունենալու են այո հիպոթեկային ցածրագույն վարկերը,
Այո, Հայաստանում վերջին 3 տարում գյուղատնտեսական 0% օգոստոսադրույքով գյուղատնտեսական վարկեր կան։ Այո, սոցիալական բնակարանշինության ծրագրեր են մեկնարկում։ Բայց այդ ծավալները պիտի ահռելի լինեն, հասնեն մարզի, գյուղի, ամեն մի երիտասարդի։ Եվ այսպես շարունակ, սիրելի հայրենակիցներ, ես գիտեմ, որ ասելիքը շատ է և իմ ընկերները նույնպես սպասում են համբերատար իրենց խոսքը ձեզ հղելուն։ Ամսի 21-ին, ինչպես նշեցինք, անցյալի ուրվականից իսպառ ազատվելու, հակահեղափոխության ռևանշը բացառելու ձեր մեր պարտավորության ամրագրման պահն է, Հայաստանի ճշմարտության պահն է, Հայաստանի հեռանկարը մոտեցնելու պահն է։ Այդ ամենը պիտի անենք միասին, մեր քվեյով։ Եվ այո, ես ճակատս բաց ասում եմ, քվեարկելով 18-րդ քվեաթերթիկի օգտին, Շիրինյան, Բաբաջանյան ժողովրդավարների դաշինքի օգտին։ Բարի ընտրություն Հայաստան, բարի ընտրություն Արարատ.